Հարգելի իմ դիտորդ, ողջույն բոլորիդ։ Ուրեմն, քանի որ ես որոշել եմ, որ պատին նշված հեռախոսահամարը փոխեմ, այսուհետ ձեր զանգերին կպատասխանի իմ ադմինիստրատորը։ Միշտ այդպես ա եղել, ուղղակի վերջին ժամանակներս իմ ադմինիստրատորը չափից ավել զբաղված էր, ուստի ես դրել էի հեռախոսահամար, որ անմիջապես ինձ հետ կապնվեք։ Հիմա իմ ադմինիստրատորը արդեն վերադարձել ա և կարող է ձեր զանգերին պատասխանել։ Այդ համարի տակ կգործի Viber, WhatsApp և Telegram։ Շուտով ես կջնջեմ իմ հետ կապ հաստատող համարը և դուք կապ կհաստատեք իմ ադմինիստրատորի հետ։ Ինքը կբացատրի ձեզ բոլոր պայմանները իմ հետ կապնվելու կամ խորհրդակցություն անցկացնելու համար։ Իսկ այսօր ես որոշել եմ այս տեսակ կանխատեսում անել։ Եկեք այսօրվա էներգիան մենք տեսնենք։ Այսօրվա էներգիան։ Նախ դուրս եկավ հենց ինքը Վեներա մոլորակը, սա այսօր գեղեցկության, լավ տրամադրության, բարեգործության, օգնության մոլորակ ա։ Վեներան ինքը օգնում ա մեզ։ Այստեղ մենք ինչ ունեինք։ Վեներան ընկել ա մեր չորրորդ տունը, չորրորդ տունը ընտանիք, մեր ունեցած կապիտալը։ Ուրեմն չորրորդ տունը պատասխանատու է մեր ընտանիքի, մեր մայրերի, իր հովանավորը Լուսինն ա, մեր զգացմունքների, գաղտնի կյանքի համար։ Այստեղ հովանավորություն կա, հանդիպում կա, օգնություն կա, Վեներան ինքը օգնող մոլորակ ա, բարի մոլորակ ա, կանացի էներգիա ա, և չորրորդ տունը դարձյալ կանացի էներգիա, մեր դուրս եկավ Լուսինը, սա մեր ներաշխարհն ա, մեր ունեցածն ա, մեր ծնողներն են, մեր ընտանիքն ա։ Այսօրվա օրը կապված կլինի հենց այդ տեսակ էներգիաների հետ։ Հաջորդը նայենք, հաջորդը ընկել ա կշեռքը։ Երբ որ Կուսպիդը ընկնում ա ուրեմն կշեռք նշանի տակ, սա նշանակում է, որ տան և ընտանիքի ներքին հանգստության հարցում դուք ձեզ կզգաք այսօր բավականին ներդաշնակ և հարմարավետ։ Դրսում որքան էլ որ կոնֆլիկտ լինի, ձեր տան ընտանիքի դուռը բացելուց դուք կստանաք իրենց աջակցությունը, իրենց հովանավորությունը, իրենց բարյացկամությունը և նաև կզգաք ձեզ հանգիստ։ Լինելու է ուրեմն տան մթնոլորտը հարմարավետ և գեղեցիկ։ Հնարավոր է լինել նաև հյուրընկալություն։ Կոնֆլիկտները այստեղ բացառվում են։ Հարաբերությունները ծնողների հետ կարող են լինել շատ հանգիստ։ Ձեր ներքին աշխարհը դարձյալ Վեներան, քանի որ ձեզ հովանավորելու է այսօր, օրը անցնելու է բավականին խաղաղ, հանգիստ, ընտանեկան միջավայրում ամեն ինչ կշռադատված, ամեն ինչ ազնվության, հանգստության վրա է դրված լինելու։ Դուք մեծ բավականություն կզգաք նախ առաջին հերթին այն ինչ ունեք ձեր ընտանիքում, ձեր տան ներսի պատերում, կարող են հարթվել որոշակի կոնֆլիկտներ, որոնք առաջացել են։ Կարող եք օգնություն ստանալ նաև ձեր հարազատներից, ընտանիքի կողմից։ Եվ քանի որ Լուսինը խոսում է նաև մայրական զգացմունքների կամ առհասարակ զգացմունքների վրա, քանի որ խեցգետնում է, դուք ձեզ կզգաք այսօր պաշտպանված, ինտուիտիվ և միևնույն ժամանակ կպայքարեք ձեր ունեցածի համար։ Այստեղ զիջում չկա, ինչն էլ որ չզիջեք, Վեներայի կողմից ապահովված է ձեզ, այսինքն ձեր հաջողությունը այսօր ապահովված է թե ընտանիքում, թե զգացմունքային դաշտում, թե այն ինչ դուք կուզենաք պաշտպանել։